Mr. Line, Hum of Judge, Pat McConaughey Puritz. अरबोती चिरिगुन गेरियन गेरियन गंदा का हर एक थरामाना तार नहीं नौकर तगर जंजेस तेरु मासूम ने छकरा के गेरी हांजम वेक दशास तोरा सूची चा जेस अंबोश के आंकुम दा तांजेलुया चेक मोरा ना लुएद वो ते दुक थासी बेकुने से वो रेके लेक इत सहमान पाहे लेक और ऐस इडा विचाकुम ऐस पाते राजमिचे तो दुके धीकेरुं कांगना चेक ओ वासुमा मी करा के खांसम वे के स्तेगु मी मात से ना दावा चाना वो वाकी हाय रे ना खोसुम वो वाकी हाय तुम वे लाते वो पे जैस इन चासम हरा मनातार पतास खाना तू है हेना केती सात का स्ट्रेक तेगु मैं गेर को येरे दुक्ते से छोरोर तक ची हमार चाक वे नमन हरा मानतार मेर जिंवोरीन मेर आख पेनेरीन मेर बालेकीन बदा सेलु बाना տանում մցնում են այդ վրան այդ մենակ իրանք են գերի ընկնում ես չեմ հասկանում կամ այս սանելու բան է տղեր այդ գիտեք ինչից է որովհետև մենք ռազմական ուժեր չունենք որ ով հանձնվի կամ հետ գա պետք է տեղում իմանար որ ինքը գնդակահարվելու է եւ դա կամ դավաճանության հոդվածով առնվազն դատվելու է չեք ուզում ծառայեք գնացեք բանդ նստեք ասեք կնստեմ, բայց չեմ ծառայելու, թող գնային մարդը, ով կծառայի, կամ դրսից պայմանագրային հիմունքներով բերեն ծառայություն անցկացնեն։ Մենք այս օր առաջնային պետք է բանակը ոտքի հանենք։ Եվ այո, կա, դեռ այդ հիմքը կա, այդ մարդիկ կան, այդ կադրերը կան դեռ։ Լավ, պարոն Բարսագուն սպաներ, գեներալներ, դուք չեք ամաչում, այսինքն չմոյեք, արա դուք դառել։ Սիս փալաստրիապ կայեք դուք դարել, արա, թքեմ ձեր են էղաշեղացի վրա։ Խիտ կտանեն, այս ազգը զինվորին ես եվ կստորասնե։ Մի օրինակ բերեք, որ ձեզ հետ փող կապակցված ձեր իշխանությունների, քաղաքական, ռազմական, մեկի ինչ-որ բարեկամ այսօր հայտնվել է այդ վիճակի մեջ կամ գերության մեջ է գտնվում։ Հլը մեկ օրինակ բերեք։ Երևի Երատոն, Աշոտիկեն Զորքը, Մայրամիկենց գրուպան, հա, հիմա դիրքերում են, հա, Արցախ էի գնացել պաշտպանելու, բայց որ Հայաստանը սենց դրած ստորացնում ու ոչնչացնում են, վեր եք ընկել տեղները, տարա, դուք այս ձևի գողավազականասուններ եք եղել, որ սենց այսօր ծպրտումները չի հելնում, ինքնասիրություն մեկը չունի, մի հատ գնդակահարի, արա, դավաճանին։ Ձեզ վառելը քիչ է։ Այսօր եկեք ամեն մեկը շանս ունեք, ինչ որ ձևով չգիտեմ, ինքնամաքրով, եկեք հավաքվենք, գնանք ու պաշտպանենք մեր հայրենիքը։ Մենք երկու օր հետո այո աշխարհը ուշադրություն կդարձնի, որովհետև կասի ես նամուս ունեմ, ոնց որ իրենց ինքնության համար պատրաստ են մեռնելու, պատրաստ են զոհաբերվելու։ Այդ ստոր պուտանք է, այս տանում եք երեխեքին սենց դնում փրթում եք, կերեք ձեր պագոնները պոկեք, կերեք, դուք չեք հասկանում, որ այդ երեխեքի ծնողների անեցքը ձեր ընտանիքներից է դուրս գալու, ինչ ունեք կորցնելու, ինչ եք տանելու, ջիպներ վերցնելու ձեզանից, այս ստոր արարածներ, ոնց խապեցիք ես ամբողջ ես միամից ստեղծագործող բարի քրիստոնյա այս ժողովրդին ոնց սենց այս օրի բերեցիք գցեցիք մարդիկ իրանց տներում նստած այդպես մարդ չկա որ որոշակի գիտելիք ունենա ու ճնշումների ու գլխացավերի ու չգիտեմ ամոթի զգացում չունենա պետք չես անորոշությունը մեզ պետք չի պետք է որոշակիություն և կոնկրետ քայլեր, գործողություններ։ Այդ նախագաներն էլ, եթե իրանց հետ ինչ-որ իրար մեջ հարցեր կան, այդ իշնեք ձոր կճշտեք ձեր հարցերը ձեր մեջ։ Օգտագործեք ձեր ռեսուրսները տրամադրեք, կազմակերպեք
հետո բազմաթիվ փայլուն մարդիկ առաջ կգան։ Մենք այսօր հլ մենք այդ նախ ճիշտ ասած հլ այդ հետոին պետք է հասնենք։ Հլ մենք այդ չգիտենք։ Ինչ եք ամեն մեկը փակվել եք ձեր համար ինչ որ օրը մի կետ եք ավելացնում իմ հանդեպ սենց, նրա հանդեպ սենց, ես ինչը սենց, այն ինչը սենց, սրա լրատվամիջոցը սենց, նրանը սենց, ես ինչը ես ասեց, այն ինչ են արեց։ Վերջ տվեք այդ ամեն ինչին հիմա։ Վերջ տվեք, հետո դուք ինքներդ հարցերը կլուծեք։ Հատուկ դիմում եմ ամենայն հայոց կաթողիկոս վեհապար տերտեր Գարեգին II-ին։ Վեհապար տեր առաջնորդի հոգևոր դասով այդ մարդիկ շատ շատերը մեծ հեղինակություն ունեն մեր մտքի, մեր սրտի մեջ։ Ունեն իրենց խոսքը վստահելի է մեզ համար։ Առաջնորդեք ինքնակազմակերպել է մեզ պետք հենց հիմա։ Եվ մի մարդու պես պետք է դառնանք ազգ բանակ։